Հրաչուհի ջան, արդեն տանն ենք, սիրելիս, ինչպես տեսնում ես, մենք արդեն տանն ենք։ Ամուսինս գնաց իր գործին, շտապում էր, դե արդեն ասեցինք, ես Հովուլին բարկացրեցի քնելու ու առաջի բանը, որ հիմա ուզում եմ անել, դա ծաղիկները ջրի մեջ դնելն է։ Հիմա ուզում եմ այդ ամեն ինչը ձեր հետ միասին անեմ։ Արդեն հայաթում ենք, շտատիվ եմ դրել, տեղավորել եմ սենց, փոխվեցի, հեսա երևի թե մի հատ էլ մազերս կապեմ, ռեզին մոռացա բերեի, բայց դե լավ ոչինչ։ Արագ-արագ ծաղիկներս դնեմ, չթառամեն հանկարծ։ Սոնա ջան։ Ոտ։ Դուր արևը։ Բարձր բերեմ։ Կարաս թե ես։ Ես կբերեմ, լավ։ Եթե ուզում ես, որոն բերեմ նենց։ Սոնայից ծաղիկները դնենք։ Եկեք սենց նենց հարմարացնենք, դնենք, որ մոտիկ լինի, ուղղակի ոնց որ շտատիվով հարմար չի, դրա համար էի հեռու դրել, որ տեսնեք։ Լավ, այսենց։ Արի ես հիմա վարդերն էլ կբերեմ։ Քամի է ուղղակի, հələ մի հատ նայեք, ոնց որ տեսել եք, մի հատ էլ այստեղ մեր այգում տեսեք, այս սենց այս շքեղությունը, մի հատ վայելեք այս գեղեցկությունը։ Սոնս մի հատ այն բաները բերես, բանես, սեկատերը, հա, սեկատերը բեր, կյանքս։ Քամի է, բայց պետքա դրսում անենք, համ ուզեցինք դուրս գանք, համ էլ ուզեցի, որ ստեղ դրսում արագ-արագ անենք, ինչ էլ որ կթափվի, թող այգու մեջ թափվի, թող Հովուլն էլ հանգիստ քնի, մենք էլ մեր նկարահանումները անենք։ Բերիր, կյանքս։ Բեր էդի, արևս։ Այն փուչուկ ծաղկամանն է բեր, մի հատ առաջին այդ քո ծաղիկները տեղավորեմ, կյանք։ Հա, ոչինչ, դուր ես կբացեմ։ Մի հատ ուզում եմ այսենց։ Սա էլ ծաղիկներ ծաղկաման։ Հավասարացնենք պոչերը, չնայած Հրաչուհիս, այն որ սիրուն համ մաքրեց փշերը, համ, հա, որպեսզի համ էլ ծաղկամանի մեջ տեղավորվի։ Հրաչուհիս համ փշերը մաքրեց, համ տերևները, այն որ սենց սիրուն տեղավորեց, որ մեր հետ բերեինք։ Շատ էլ չկտրենք, ափսոսում եմ, որ հանկարծ, կա որ պետք չի կտրել, կա որ կարելի է կտրել։ Գունավոր, սիրուն, հավես տեսարան է, բայց ինչքան սիրուն է, կանաչը, ծառը, ծաղիկը, այսպես շատ սիրուն է։ Այսպես դնենք, մի րոպե, իմ աղջիկը։ Այսենց երևի ստեղ ավելի հարմար կլինի, չէ՞, Սոնս։ Հա, տենց ավելի լավ է երևի։ Այ, ուղղակի էս այգու մեջ, էս խոտերի ու բաների մեջ շտատիվ չենք կարողանում հարմարացնենք, բայց ոնց որ սենց ավելի լավ է։ Վայ, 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 նայեք ինչ քամի է, բայց ոչինչ, դա մեզ չի խանգարում, այս սրանից մի քիչ կարելի է կտրել։ Մեզ չի խանգարում, որ այս գեղեցիկ, կարող ենք մի քիչ մաքրենք այս տակի բաները, հա, բանս, այսպես։ Հրաչուհիս սիրուն ծաղիկների փշերը, տերևները մաքրելու է, որ հատուկ սենց մաքրում են։ Ես մաքրեմ սրանք։ Հա, մաքրի, բալես։ Այս կեսից այսպես մաքրի, որ ինքը ջրի մեջ փդելու է մեկը, ոյ կանաչեց մատերս։ Ավելի սենց երկար է մնում, որտեվ մենակ ցողուններն է մնում ջրի մեջ։ Հովուլը մի հատ էլ են, որ արդեն ինչ մտել ենք տուն, երեխեքի տպավորությունը այնքան լավն էր, որ Հրաչուհի ջան, ձեր տան հանդեպ րոպեն մեկ Հովուլը ասում է, մամ, ես սիրեցի Հրաչուհի ինձ տունը, մամ, ես կուզեի այնտեղ մնայի, այդպես տպավորված, Սոնան նորից իրա հերթին, Հովուլը իրա հերթին, այդպես հավես տպավորված եկանք բոլորս։ Բոլորս շատ ձեզ սիրեցինք, ձեր ընտանիքին շատ հավանեցինք։ Այս պետք է զգուշ այդ տոկ բանը չտանի, քամին կյանքս։ Վերջ, էս էլ վերջինը, ու վերջ։ Բուկետը։ Շատ սիրուն եղավ։ Հիմա տար սրա մեջ ջուր լցրա, հենց դրսի էս ջրից։ Հələ մի հատ սպասի ցույց տամ։ Հələ մի հատ էս, հələ արի կանգնի, մամայի կողքը կանգնի, հələ մի հատ էս գեղեցկությանը։ Վերցրի այ տենց։ Ոյ, շատ սիրուն ա։ Տար էսի լցրի, հա, կյանքս։ Մի հատ հենց ջուրը բացես, Սոնա ջան։ Մի հատ այդ ծաղկամանը կողերով այսպես ջրի բան արա բեր։ Հենց այդ բանի մեջ էլ արա, պապան որ դրել է դրանք։ Այդտեղ էլ։ Անցնենք իմ վարդերին։ Դնենք քամին չտանի։ Մի րոպե, մի րոպե, ստոպ տամ, երեն կողմով արի, դուր էտի ինձ է գալիս։ Ահա։ Այսենց։ Լիքը ջուրը լցրել ենք, բերել ենք, էսի իմ ունեցած, իմ ձեռքի տակի ամենամեծ ծաղկամանն է։ Վարդերիս պոչերը ես չեմ ուզենա բան անեմ։ Էսի սոն պոկվել ա, մի հատ այս պուճուրիկը այսենց մտցրա քո ջրի մեջ, քո ծաղիկների թումնը։ Հələ մի հատ երկարությանը նայեք վարդերի։ 1 մետր երկարություն ունեն վարդերը, բայց այսպես կմնա, հետաքրքիր է, թե մի փոքր պոչերը, պրոստը ափսոսս գալիս է, որ պոչերը բան չանեի։ Հələ ստեղ չէի ուզենա պոչերը կտրել։ Տես, կարճուի կարելի է սրանից մի պուճուր կտրել, հա, կարճուի երկար է։ Այս մեկից այ այսքան։ Այս չափ որ մնա լավ է։ Հա, այ հիմա սրանք էլ ենք պոկում ջրի մեջ դնելուց, այսինքն տակի ամենատակի բաները, տերևները ջրի մեջ դնելուց այսպես պոկում ենք։ Վсё։ Այսենց։ Երևում է, չէ՞, սիրելիներս։ Էսի մի պուճուր էլ, նայ ինչքան բարձր է։ Մի աննշան էլ կտրեմ։ Ուղղակի ես կուզեի հենց այտենց մնար։ Գոյով, պրոստը ինձ թվում է կշրջվի, չի մնա ծաղկամանի մեջ։ Հերիք է։ Չեմ ուզում բալես շատ կտրեմ, էս սրան ձեռք չենք տա, հենց սենց։ Երևի սա էլ ձեռք չենք տա։ Այս ներքևի տերևը պոկենք։ Ահա, սրան էլ ձեռք չենք տա։ Այստեղ մի հատ դուք իր գեղեցկությունը։ Հրաչուհիս, ես սիրահարվել եմ քո վարդերին, քո հայաթի վարդերին, որ այդքան գեղեցիկ մշակել էիր այդքան։ Էս էլ ա կարճ։ Դիր քո ծաղկամանի մեջ։ Ոչ մի հատիկ պատերյա չենք տալիս։ Ոչ մի հատիկ։ Մի պուճուր կտրեմ սրանից, մի աննշան։ Ափսոսս գալիս է, որ կտրեմ, գիտեք։ Այտենց ափսոսս գալիս է։ Այս փակերը կբացվեն, չէ՞, ջրի մեջ։ Բա, երկար կմնան, Հրաչուհիս ասեց, երկար մնում են։ Ես կուզեմ միշտ մնան այս սրանք սենց։ Հələ, հələ էս մեկի բոյը, աստու բոյով իմ բոյն ա։ Ես սիրում եմ այս վարդագույն սպիտակ վարդերի։ Սիրուն են, չէ՞։ Շատ։ Ախր ամեն վարդը ծաղիկների թագուհին է։ Վարդի ամեն մի տեսակը իր բանի մեջ յուրովի սիրուն է։ Մի պուճուր էլ սա կտրեմ։ Հրաչուհիս, ինչքան հնարավոր է երկար սիրուն տվեցիր արևս, բայց համ իրար հավասարացնենք, համ էլ որ ծաղկամանի մեջ մնա, չշրջվի։ Ճանապարհից խեղճերս մի փոքր Այդ շատ բարձր։ գլուխները, բայց ունենայինք ծաղկաման, այդ տենց երկար հենց դնեինք, ամենասիրունն ա։ Էս էլ ա շատ երկար, հա, էս էլ ա շատ երկար։ Օ, էս չափը լավ ա ձեզ ծաղկամանի համար։ Էսի տեսնենք, չկտրենք էլի, կարճանա, չէ, էսի լավ է, լավ ա չկտրեցի։ Լավ ա չկտրեցի։ Այս պուպուշիկներիս այստեղից պոկեմ։ Աու։ Փուշերը։ Էս մի հատ փորձենք, տեսնենք ինչ չափի ա։ Ահա։ Շատ սիրուն։ Սիրուն է, չէ՞։ Բայց լավ գործիք էր, չէ՞, որ շատ Հրաչունը, հա, որ անում էր փշերն ու տերևները, դե բանի, ծաղիկների սրահներում էլ են բալես դրանով մաքրում այդ փշերն ու բաները, տերևները տենց մաքրում։ Մի հատ սրա չափն էլ նայենք, մի ջուր կտրենք։ Մենակ եմ մնացել վարդերի այգում։ Այս էս վերջն է, դուք մի հատ սրա գեղեցկությունը։ Չգրեք, սիրելիներս, հերիք ա ցույց տաս, հասկացանք, ես իմ ուրախությունը, իմ էմոցիաները, իմ շնորհակալությունը, իմ ասենց լավ տրամադրությունն եմ փոխանցում, վերցրեք այդ դրական լավ տրամադրությունը, հաճելի օր եմ ունեցել, շատ լավ մարդկանց հետ, այսպիսի գեղեցկություն եմ ես ստացել իմ հետևորդու հենց իր մշակած, իր ձեռքի շատ գեղեցիկ։ Սա երջանկություն է։ Դրա համար չեմ դադարում ասել շնորհակալություն։ Բա այնքան լավն են իմ հետևորդները, այնքան լավը մեկը մեկից, որ ես հպարտանում եմ, հպարտանում եմ ամեն ինչով։ Դեռ լավ ավելի երկար է։ Հրաչուհիս երկար, երկար, ոչինչ, մի փոքր կտրում ենք, բայց դե։ Շատ բարձր է։ Սրա բաները պոկվել է, գլխիկները։ Ա, այդ զալը որ ընկավ, չէ՞։ Հա, զալի որ պոկվեց, այդ վարդիններ, հա, ուրեմն, ափսոս։ Այդ վարդը կարող է տան, բերեմ դրան ու ծաղկա։ Այդ իջ առանց պոչ գլխիկը ընկավ, բալես։ Առանց պոչի, էսի կարելի է ուղղակի փշերով է հավաքել, չթափել այգու մեջ, գիտես ինչ կարելի է էսի անել։ Էսի սա թափեմ։ Վերջ, վերջ չէ, վերջ, վերջ, հա, Սոնա։ Վերջ, Սոնա։ Վերջ, Սոնա։ Սոնա, պետք է այսպես մի հատ ցույց տանք։ Այս սիրունությունը պետք է մի հատ այսպես ցույց տանք։ Մաման է մեջտեղը։ Հələ արի մեզ նկարի։ Արի մի հատ մամային այսպես նկարի։ Սիրուն, ահա։ Ահա, հիմա, օй, Սոնա, հիմա պետք է դնեմ մի հատ սիրուն տեղ, իրան վերևից նկարեմ։ Վաու, այնքան ծանր է։ Արի, գիտես ինչ անենք։ Արի այստեղ։ Հələ կյանքը շտատիվով կարաս գաս, թե չէ։ Լավ, ես սպասի կամ։ Հա, արի։ Գիտես դու էլ ինչ արա, բալես։ Այն պուպուշիկների մեկն էլ հինը, այնտեղ ա դրված։ Ես էլ այսենց երջանիկ, երջանիկ, ինձանից գո, ֆրֆրում եմ։ Ինչքան քիչ բան ա պետք մարդուն երջանիկ լինելու համար։ Ճիշտ եմ ասում, սիրելիներս, ինչքան քիչ բան։ Ուշադրություն, մի փոքրիկ վերաբերմունք, սենց սիրուն ծաղիկներ, ծաղիկներն էլ չլինեն, լավ վերաբերմունքը ամեն ինչ արժե, աշխարհ արժե, ամենաթանկ վեր արժեքը, դա մարդկային այդ վեր արժեքներն ա, որ ես ստանում եմ շատ շատերից հետ, շատ շատերից։ Ես ինձ համարում եմ, որ երջանիկ ու բախտավոր են առումով, որ ունեմ ձեզ, իսկապես ոնց որ Աստծու կամքը լիներ, որ ես ունեցա ձեզ սրտիկներս։ Հələ մի հատ այստեղ նայեք։ Ոնց չասեմ, ոնց չասեմ, ոնց, հələ մի հատ նայեք։ Դե ինչ, եկեք այս սիրուն, այս պուպուշ, այս հիասքանչ ֆոնի վրա էլ բոլորիդ մաղթեմ լիքը ժպիտներ, սեր, ուրախություն, հոգու ներդաշնակություն, խաղաղություն, որը ամենակարևորն է, որ դուք կզգաք ձեր կյանքում երբևիցե։ Մարդը, որ իր հոգու ու իր հետ ներդաշնակ է, խաղաղ է, հանգիստ է, սենց պուճուր բաներն էլ մարդուն կարան երջանկություն պարգևեն։ Սա պուճուր բան չի իմ համար, սա արդեն շատ մեծ ձեռքբերում ա, որ ես այսքան կարճ ժամանակահատվածում ունեմ ձեզ։ Պաչիկներս, գիտեմ բոլորդ շատ ուրախանալու եք, գրելու եք լավ մեկնաբանություններ, ոնց որ միշտ գրում եք, իմ սիրելի հետևորդներ ջան, դուք մեկդ մեկից լավն եք։ Գիտեմ ուրախանում եք ինձ հետ, գիտեմ ես էլ իմ դրական ու լավ էմոցիաները փոխանցում եմ, այսինքն բոլորիդ ի սրտե ցանկանում եմ երջանիկ լինեք, առողջ և միշտ ժպտաք։ Դե ինչ, եկեք այս ֆոնի վրա էլ ես վլոգ ավարտեմ, մի հատ էս շորտ տարբերակ կնկարեմ ու վերջ։ Անդադար ուզում եմ այս ծաղիկները նկարեմ։ Անդադար ուզում եմ այս ծաղիկները նկարեմ։ Հո, ուր ես գնում բա։ Գազով փուչիկ առնես։ Չկար էս խանութը։ Դե գնա, լավ, գնա պապայի ավտոյի մոտ, բայց տեսնես էլ որտեղ կլինի։ Ուր ես գնում, հով բա։ Խանութ։ Հեսա, հասանք։ Ո՞վ։ Հələ ձեռքով արա, սիրտս։ Իմ տեղու գազով փուչիկը ճարեցինք, գնում ենք։ Դե գնացինք, գնացինք պարտեզ։ Գնացինք։ Գնացեք, թե չէ կգնենք ավտո մեջ։ Հա, գնացինք, արևս, ճիշտ է։ Մեքենայով չենք գնում, ոտքով արդեն մոտիկ ենք պարտեզին, կյանքս։ Գնա։ Բարի երեկո, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ինչպե՞ս եք։ Արդեն մեզ մոտ երեկո է, առավոտյան ես Հովուլիս փոքրիկ շորթով շնորհավորել եմ աշխարհի բոլոր մանուկներին, այսպես էլ ուզեցի միանամ, ոյ կներեք, ու շնորհավորել աշխարհի բոլոր մանուկներին, թող բոլորը լինեն առողջ, միշտ ժպտան, ապրեն խաղաղ երկնքի տակ, թող որ ծնողները միշտ ուրախանան ու հպարտանան իրենց հրաշք փոքրիկներով, հրաշք փոքրիկներ, սիրում եմ ձեզ շատ, ուղարկում եմ ձեզ ջերմ պաչիկներ, ջերմ ողջուններ, հիմա Սոնան ու Հովուլն էլ ձեզ կշնորհավորեն, բարեմաղթանքներ կասեն ձեզ, ցանկանում եմ, որ մեծանաք անհոգ, խաղաղ, երջանիկ, բախտավոր, թող որ ձեր սիրուն աչուկները միշտ ժպտան ու փայլեն։ Դե ինչ, գնամ, թող Սոնան ու Հովուլն էլ, մենք պատրաստվել ենք, դուրս ենք գալիս, գնում ենք մեր քաղաք, չցանկացանք իջնել, այսօր անկեղծ ասած քաղաքի այդ եռուզեռը շատ-շատ է այսօր, եթե իջնենք էլ, այն որ հերթերի ու բաների տակ ենք լինելու, ես չցանկացա, որոշել եմ այսօր, քանի որ տեղեկացա, որ մեր աշտարակում էլ հրապարակում միջոցառում կա, խաղեր կա կազմակերպված, պատրաստվել ենք երեխաներիս հետ, պետքա գնանք միջոցառման, թող իրենք խաղան, ուրախանան, իրանց օրը վայելեն և տուն գան։ Հովուլս նոր ա եկել պարտեզից, ինքը արդեն այնտեղ իր լավ ժամանակը անցկացրել ա, բայց հիմա մենք նորից դուրս կգանք, կգնանք, թող մի փոքրիկ էլ զվարճանան ու տուն կվերադառնանք։ Եկեք տանեմ, թող իրենք էլ շնորհավորեն ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Հով ջան, բարևի հլը տղես։ Բարև ձեզ, սիրելի հետևը ջան, ոնց եք։ Դե երեխաներին բարևեք, շնորհավորեք։ Շնորհավորում եմ ձեր ծնունդը։ Ծնունդը չէ, կյանքս։ Այսօր հունիսի 1-ն է, երեխաների տոնը։ Դե ասա, երեխաների տոնը, ասա շնորհավոր։ Երեխաների տոնը։ Դե ոտքերդ իջացրա, գեղեցիկ նստի, շնորհավորի։ Այդպես պետք է գեղեցիկ նստես։ Դե չի մոտ ես նստել։ Սոնա, դե դու էլ քո բարեմաղթանքը ասա։ Շնորհավորում եմ բոլորիդ հունիսի 1-ը, միշտ լինեք առողջ ու երջանիկ ու ձեր բերանից ժպիտը երբեք չպակասի։ Թող որ ձեր աչուկները միշտ ժպտան։ Հով, դու ի՞նչ ես ասում երեխաներին։ Հը? Ինչ բարեմաղթանք։ Բարի մաղթանք։ Բարի մաղթանք ես ասում։ Երեխաների օր է։ Ասա դե։ Շնորհավորում։ Իրենց ցանկացի, որ առողջ լինեն, դե ասա։ Ու միշտ ժպտան։ Դե ասա։ Միշտ ժպտան։ Ապրեն իմ գանձերը։ Բա այսօր հունիսի 1-ը դու լավ նշեցիր պարտեզում։ Հələ պատմի, ինչ եք արել։ Դե ստի չի ականջը դզի։ Ինչ եք արել այսօր պարտեզում։ Արի իրան նստացնենք։ Արի ստիչը թող հանգիստ նստի։ Դե մի հատ պատմի, ինչ եք արել պարտեզում։ Մի իջի, մի իջի։ Պատմի։ Պատմի հլը։ Փուչիկները ինչ արեցիք։ Թերցրեցին տոթ։ Հա։ Լիքը փուչիկներ, բայց։ Հա։ Բաց թողեցիք, գնացին իրանք իրանց։ Հա։ Իսկ դու այսօր մամայից ու պապայից նվեր ստացել ես հունիսի 1-ի կապակցությամբ։ Հա։ Ինչ ես ստացել։ Ինչ ես ստացել։ Ինչ ես ստացել։ Հա։ Ինչ ես ստացել դու այսօր մամայից ու պապայից։ Պապան արդեն գնացել է գործի, բայց։ Ինչ ես դու ստացել նվեր։ Փուչիկ։ Հա, ինքը առավոտվա փուչիկը իրա նվերն է համարում։ Դե հիմա ձեր աչուկները փակեք, մաման ու պապան ձեր համար անակնկալ են պատրաստել։ Փակեք ու հետ նստեք։ Փակել եմ։ Փակել ես աչքերը, դե հետ նստի, հետ նստի, որ նվերդ բերեմ, կարողանաս բացես, Սոնա, դու էլ։ Փակել եք աչուկները։ Այո։ Դե սպասում եք, չբացեք, մինչև մաման չասի։ Ես հիմա չեմ բացել։ Վсё, Սոնա, չբացես։ Գնացի ես։ Չբացեք։ Չէ, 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 մի բացեք, սպասեք։ Մի բացեք։ Փակած այտենց պահի, երբ որ մաման կասի նոր։ Չէ, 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 չէ։ Բացեք։ Բացեք դե։ Հո, այդ գլխարկը տենց անտարբեր դրեցիր, դու տեսել ես գլխարկի վրա ինչը։ Ինչա։ Հո, սումկա ա քեզ, պայուսակ այսինքն։ Հələ մի հատ էդի տեսնենք ինչ ա։ Սոն, սպասի, քոնն էլ կբացենք։ Հա։ Սոն, դիր։ Հələ նայ, ցույց տուր։ Հեսա դու Սոնը, արի ցույց տանք մեր սիրելի հետևորդներին։ Անակնկալ էսպես բոքսիկ ա փոքր, բա դու էսի չտեսար։ Սոնա, հələ նայ, չի տեսը։ Ստի չէ։ Հələ արի դնենք գլխիդ։ Հələ դիր։ Չէ, չէ, չէ։ Հələ վեր, հələ նայ մամայի սիրունս։ Հələ նայ դե, լայք դրեք մի հատ։ Ոյ սիրունս։ Սպասի։ Դե սիրուն մամային նայեք, Հովուլ դու էլ։ Սիրուն ժպտա։ Դե ժպտա, այ տենց, Սոնա։ Հիմա Սոնա, քո հերթն ա, բացի։ Ուրեմն։ Էդ ինչ սիրուն ա քո գլխ։ Սիրուն ա։ Ինչ ա մեջ ա։ Սպասի, սպասի։ Հələ ցույց տուր, էդ ինչ ա, ինքը Սոնայի փոխարեն բացեց։ Նույնից ա, հիմա կբացենք, տեսնենք մեջ ինչ ա։ Շատ սիրուն ա։ Սոն, հավանեցիր։ Ստիչն ա, քո սիրելի։ Շնորհավոր լինի ձեր նվերները։ Ապրեք։ Դե են հիմա բոքսիկները բացեք։ Ես չեմ տարա իմը։ Սոնան թող բացի, լե տեսնի կարա բացի։ Տեսնենք ինչ ա մեջը։ Տեղ ունի բացելու, կյանքս պետքա որ ունենա։ Հələ նայեմ։ Սոն, երևի ինչ որ մի տեղից պետքա որ բացվի։ Մի րոպե։ Սոն, կարացել ես բացես։ Բացի լե։ Արդեն կարա։ Դե Հովուլինն էլ արա, Հովուլինն էլ արա կյանքս։ Որտեղից էր ստեղ։ Այտեղից էր, ես գիտեմ, որ իրանք տեղ պետքա ունենան։ Հələ բեր էլի, ես մկրատը բերել եմ, այ բալես։ Հələ մկրատը վարա։ Բան արա։ Ահա։ Պահի սենց։ Պինդ պահի բալես։ Ահա, մի րոպե։ Հիմա աղջիկ։ Ահա, դե ճղի բացի։ Թող ինքը անի, հա։ Մի րոպե հերթով բացենք, տեսնենք ինչ ա մեջը։ Ես չգիտեմ ինչ ա մեջը։ Ուղղակի տեսա, որ Ստիչը, ձեր սիրելի Ստիչը, իրանք շատ-շատ են Ստիչը սիրում, Սոնան հատկապես, չնայած պակասը Հովուլը չի։ Սոնան իրա Ստիչը ունի արդեն։ Օգնեմ քեզ էլի։ Թող բացի, ոչինչ։ Ոնց ուզում է, թող բացի։ Իսկ ո՞նց ա էդի բացվում, հələ կանգնեք, պետքա տեղ ունենա։ Սոնա, երևի թե ինչ-որ բացվելու Կարող է սենց է բացվում։ Կայնի։ Սպասի, բալես։ Կադուչով Ահա, всё, բացել է։ Ստիչն ա, բրիլոկ ա, վայ ինչ սիրուն ա։ Իմնո։ Բայց խի վարդագույն հելավ կապույտի միջից։ Ես ասեցի կապույտ կհելնի, բրիլոկ ա էսի, պետքա կախենք Հովոյ պայուսակից։ Էս իմ տիպ։ Բա այդ կապույտը ինչ ա կյանքս էսի։ Սոն, էսի ինչ ա կյանք։ Ինձ թվում է, այս ինչ որ բան պետքա լինի։ Էդի բրիլոկ ա։ Ձեռքի համար ինչ որ։ Հա, թևնոց, հələ քոնը բացի։ Ես բացեմ։ Չէ, չէ, հիմա Սոնան իրան ա։ Բացի ես։ Ես բացեմ։ Հակառակն ա։ Ոչինչ, Սոն, պետքա դու էդի տաս ապերին, ուրեմն։ Ուրեմն մենք փոխանակում ենք։ Տիպիկ։ Հələ։ Սպասի, հով, հələ մի քաշի նայենք։ Հանգիստ, հանգիստ, բալես, հանգիստ ցույց տուր։ Գիտեք, եկեք ինչ անենք, քանի որ Հովուլինը վարդագույնն Բայց ու ինչ է կապույտը հետաքրքիրը։ Կապույտը տուր, էդ իսկական Հովուլինն է, կկախենք իր այս նոր պայուսակից, այնքան լավ պայուսակ է, փափուկ, սիրուն սես գրպաններով։ Ես ուրեմն այս վարդագույնն ու բանը ինձ կվերցնեմ, կապույտն ու Ապրես։ սրան կտամ Հովուլին։ Շատ ապրես, իմ աղջիկ։ Որ այն տիչը։ Մի հատ էլ ասեք, տեսնեմ ուրախ եք։ Այո։ Հա? Այո։ Հով, դու ուրախ ես, սիրուներ ձեր նվերները կյանքս, ուրախացաք։ Դպրոց գնաս, բա պապային ինչ պետք է ասեք, որ ինք Ապրես պապ ջան։ Ապրես պապ ջան։ Բա մամային։ Ապրեք երկուսը։ Շատ շատ։ Ապրեք։ Շնորհավոր լինի։ Հով, էլի բեր տեսնենք քո պայուսակը, Հովոյի պայուսակը պարտեզի փչացել էր, լրիվ շարքից դուրս էր եկել, ինքը սենց մինյոնիկներ ա վրան, տարբեր գույների, ռյուկզակը շատ լավն ա։ Ոնց որ էլի, դե ինչա, չգիտեմ։ Բայց Հովուլի Ստիչով գլխարկը։ Հով, բայց մի հատ էլի նայ քո Ստիչը։ Հովուլ, մենակ խաղալիք։ Բա դու սա օրը Ստիչին գրկած ման ես գալի, հով։ Ես էդի հա կհասկանամ հետո ինչ ան։ Հիմա հասկանանք ես ոնց անեմ։ Չէ, վարդագույնը քուրիկին։ Արա իմը նայ։ Էլի արեք դե հաջող անենք, անջատենք, դուք ուսումնասիրեք։ Հաջող բոլորին։ Սիրին ողջուններ ջան։ Բալիկներ ասա։ Բալիկներ։ Երեխաներ ասա։ Հələ քո Ստիչը ցույց տուր երեխաներին։ Քո գլխարկեց սա։ Քո պես չարաճճուկ Ստիչ ա, Հելեն, տոշնի քո գլխարկի Ստիչն ա։ Հələ տեսնենք։ Սոնային էլ իրա վարդագույն էս շորիկի վրայի, այս են սիրուն, բլուզկա ա, Սոնը լը բացի։ Էլի նայ։ Շատ սիրուն ա, որակը շատ լավն ա, փափուկ, էդ իմ Սոնայինը։ Կհագնի հետո կտեսնենք։ Դե ահա անջատենք, որ պատրաստվենք և գնանք մանգալու։ Հովուլ, գնում ես մանգալու։ Խաղալու գնում ես։ Այո։ Դե վсё, գնացինք, կհանդիպենք։ Հովուլ, պատրաստվել եք։ Այո։ Էդ ուր ես գնում։ Սոն ջան, պատրաստվել եք, գնում եք։ Այո։ Բայց եկեք վեր հագեք, որովհետև ցուրտ է, բայց շատ սիրուն եք։ Կարճաթև չէ, արևս, ցուրտ է, քամի հելավ մի ձևի, չգիտենք ինչի։ Հեսա մի հատ եղանակը կնայենք։ Հələ շրջվի քո պայուսակը տեսնենք։ Շատ ես սիրել, բայց քեզ շատ է սազում, հով։ Դե լավ, եկեք բան անենք, տաքսի կանչենք ու գնանք։ Սպասեք։ Հովուր։ Եկել ենք, իջել ենք։ Ո՞ւր է հովը։ Ասում ես, ապրես, մամ ջան, սունկես շատ սիրուն ես։ Հա։ Դու էլ ապրես, կյանքը շնորհավոր ելնի։ Դու էլ ապրես, կյանքս։ Արի դե։ Մի թեթև վեր հագանք, բայց եղանակը բացվեց։ Հələ նայեմ։ Այ շատ սիրուն եղավ։ Հա? Բատուտ, սպասի Սոնանը ներքի գա գնանք բատուտ։ Մտի, հա, թող ապերանի նորով։ Մտի հովուր։ Սոնը, շատ սիրուն է։ Ով էլ արի քուրիկի կողքը կանգնի, նկարեմ ձեզ։ Շատ սիրուն եք։ Կայնի։ Տղերս։ Ո՞վ ես։ Ո՞վ ես։ Հիմա ուրիշ խաղ ենք խաղում, որ հեսա աճպարարն ա գալու, աճպարար։ Ո՞վ է։ Բոլոր տղաները գնում կանգնում են այս ձախ կողմումին, աղջիկները աջ կողմում, տղաներ եկեք ձախ, ցանկապատից էն կողմ, ցանկապատից։ Всё, դուք գնացիք, գալիս են, դու ես գալիս դու, առաջ եկեք, երկու, դու արի, դու։ Այդ են սիրում նկարի, դեղին էլ արա, տղես, թաթախի մի հատ մեջը։ Գալիս են մյուս կողմից, արի գեղեցկուհի, արի նարնջագույն, Հո։ Այդ են, դե հիմա դեղին արա, դեղին է։ Այդ ի տղես։ Աղջիկներից դու մնում ես այդտեղ, երկրորդը նստի։ Եկեք, երկրորդը։ Նստի։ Դու նստի երկրորդը։ Նայ մի հատ։ Ո՞նց անցավ։ Շատ լավ, շատ լավ։ Հով եկե տուն, ասում, այնտեղ լավ էր, մի քիչ է մնայինք, Սոնն էլ է ասում։ Հավես բաներ էին կազմակերպել, հո, իրոք շատ հավես էր։ Շատ մոտիկները։